Ֆորտունա եթերում լրատվության ժամը է, սամոլ օրակն է, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան տարեդարձն է, նա կդառնար 61 տարեկան։ Այս առիթով սպարապետին են այցելել Լոռու մարզպետարանի աշխատագիտները մարզպետի գլխավորությամբ։ Նրանք ծաղիկներ են խոնարել սպարապետի հուշարձանի մոտ։ Այսօր սպարապետ Վազգեն Սարգսյանի հուշարձանին են այցելել նաև Վանաձորի քաղաքապետարանի աշխատագիտները քաղաքապետի գլխավորությամբ և իհարկե մեծ թվով վանաձորցիներ։ Թեման շարունակում է Տաթև Հակոբյանը։ Նրա սերը, հավատն ու կրոնը մեկ անուն ուներ՝ հայրենիք, անդրամաբանական սիրո ու անդրամաբանական ատերության երկրի սիրահարը հայեր ողջեությամբ, կապված հայրենիքին, նվիրված հայ ժողովրդին ու նույն ջերմեռանդությամբ սպարապետը կշարունակեր ծառայել հայրենիքին, եթե հոկտեմբերի 27-ը չլիներ։ Հաճախ էր կրկնում, թե այս երկրի սահմանները այրամբ են գծված ու քրտինքով ամրացրած ու դողում էր յուրաքանչյուր մետր հողի համար, նույնն էլ պահանջում ուրիշներից։ Մեծ քանակությամբ զինվոր չէր ուզում, ընտրված մի քանի հոգի, որ կգնային մինչև վերջ, որ կյանք կտային սահմանի անառիկության ու խաղաղության համար։ Սպարապետի երազանքը այսօր կատարված է, այսօրվա սերունդը նրա պատգամը ճիշտ է ընկալել ու լավագույնս կատարում է իր առջև դրված պարտականությունը, իսկ սպարապետը երևի կհպարտանար մերօրյա երիտասարդներով։ Յուրաքանչյուր ժողովուրդ, լինի 3 միլիոնանոց թե 300 միլիոնանոց, միշտ իր միջից կարող է հանել այնքան մարդ, որոնք կարող են երկիրը պահպանել, ասում էր սպարապետը։ Սա հայ ժողովուրդն իր մեջ կրում է որպես պատգամ։ Հայաստանի սահմանները անառիկ են այս գիտակցումով։ Վազգեն Սարգսյանը այսօր կդառնար 61 տարեկան։ Սպարապետի արձանի մոտ ծաղիկներ են խոնարում ու հարգանքի տուրք մատուցում, ազգային ազատագրական երգեր հնչեցնում, նաև այն երգերը, որոնք սիրում ու երգում էր հենց ինքը։ Հիշում նրա արդեն թևավոր դարձած խոսքերը։ Միջոցառմանը ներկա է Վանաձորի համայնքապետարանի աշխատակազմը, քաղաքապետի գլխավորությամբ, ավական ու անդամներ, երկրապահ կամավորական միության Լոռու մարզային և Վանաձորի տարածքային գրասենյակների ներկայացուցիչներ ու պարզապես վանաձորցիներ, ովքեր մեկ րոպե լռությամբ հարգում են սպարապետի հիշատակը, ապա ծաղիկներ խոնարում նրա արձանին։ Այսօր կարող ենք վստահորեն ասել, որ Վազգեն Սարգսյանի երազանքը կատարված է, ձևավորված է հայի մի տեսակ, որն իր ազգային գաղափարախոսության կրողն է, զերծ թերաժեքության մտավախությունից, համարձակ, լիասիրտ, թիկունքին նաժանապատիվ պատմություն, առջևում տարածություն։ Տաթև Հակոբյան, Գարիկ Հովանիսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում տարբեր կառույցներ շարունակում են ամփոփել 2019 թվականը, խոսել հաջողությունների, ձեռքբերումների և իհարկե անելիքների և բացթողումների մասին։ Այս անգամ հաշվետվություն են ներկայացրել 5-րդ համաբուժարանում, այն լսել է Լոռու մարզպետը։ Լոռու մարզում համաբուժարանների գործունեությունը պետք է լինի արդյունավետ ու նպատակային, պոլիկլինիկաները պետք է առաջնորդվեն առողջության առաջնային պահպանման գաղափարախոսությամբ, հավասար, մատչելի ու հասանելի բուժ ծառայություններ մատուցելով ազգաբնակչությանը։ Լոռու մարզպետի պահանջն է որակյալ ծառայություն մատուցել ու լինել հասանելի ցանկացած խավի համար։ Խնդիրը մարզպետարանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է, այս նպատակով շարունակվում են համաբուժարանների հաշվետվությունները, որոնք նաև արդյունավետ են անմիջական շփման ու տարատեսակ հարցերի վերհանման տեսակ։ Այս ֆորմատը կարևոր է շատ դեպքերում, գուցե տնօրենները, այսպես ասեմ, որոշակի խնդիրներ չներկայացնեն մարզպետին կամ մարզպետարան կամ վարչությանը, բայց այս ֆորմատով և բուժքույրերը և բժիշկները բոլորը հնարավորություն ունեն իրենց ուզող հարցերը բարձրաձայնել։
Մարզի ղեկավարը վստահեցնում է առողջապահության ոլորտին կառավարությունը մեծ ուշադրություն է դարձնում ֆինանսավորումն էլ մի քանի անգամ գերազանցում է նախորդ տարիներին։ Վերջին 1 տարվա ընթացքում ոլորտի ձեռքբերումները հուսադրող են ու մոտիվացնող։ Վանաձորի թիվ 5 համաբուժարանը ևս գործում է դրական տեղաշարժով։ 2019-ի ընթացքում գրանցած հաջողություններից առաջնայինը տնօրենը ստվերային դրամաշրջանառության կանխումն է համարում ու վճարովի ծառայությունների ավելացումը։ Բացի դա, կադրային համադրում, նոր սարքավորումներով հագեցվածություն ու աշխատանքային պայմանների բարելավում, ինչը կատարվել է սեփական խնայողությունների հաշվին, քայլեր են ձեռնարկվում պոլիկլինիկաների վարկանիշը բարձրացնելու համար։ Այն տպավորությունը չլինի, որ պոլիկլինիկա դիմում են ամենաչքավոր, ամենահանճար մարդիկ այլ տարբերակ չունենալու պատճառով։ Ես ձեր հիմնարկի հետ չէ պրոբլեմը միայն կապված, այլ ընդհանուր նման ընկալում կա։ Մարզպետարանի ու բուժ հիմնարկների համատեղ գործունեությունը ուղղված է հենց այս կարծրատիպը կոտրելուն։ Մարզի ղեկավարը շեշտում է, իրենք աշխատում են այս ուղղությամբ, բայց առաջնային պատասխանատվությունը հենց աշխատակիցների վրա է դրված։ Իրենց բարեխիղճ աշխատանքով պիտի ապացուցեն, որ բարձրակարգ ու վստահելի ծառայություն են մատուցում։ Այնպես ասեմ, որ բոլորը հասկանան, որ պոլիկլինիկաներում աշխատում են շատ լավ մասնագետներ, վերաբերվում են բարյացակամ և բարձր մակարդակի ծառայություններ մատուցում, բայց դա կախված է առաջինը ձեզնից, այդ կարծրատիպը կոտրելու ենք մենք միասին։ Հաշվետվությունը առիթ էր նաև լսելու բուժաշխատողներին հուզող հարցերը։ Տարոն 4-ից համաբուժարան տանող երթուղու աշխատանքից մինչև վերապատրաստում, բավարար դեղորայքային ապահովություն ու բուժաշխատողի անվտանգություն, հարցերը բազմաթիվ են ու առաջնային լուծում պահանջող։ Մարզպետը վստահեցնում է, հնարավորության դեպքում երթուղայինը կվերագործարկվի, մյուս հարցերի լուծման տարբերակները կքննարկեն ու կներկայացնեն նախարարություն։ Հաշվետվությանն ու հարց ու պատասխանին հաջորդում է շրջայցը համաբուժարանի տարածքով։ Մարզի ղեկավարը ծանոթանում է կաբինետների գործունեությանը, սարքավորումների համապատասխանությանը նորմային։ 5-րդ համաբուժարանում վերանորոգման աշխատանքների կարիք կա, ընդհանուր ջերուցման ապահովման և որոշ բուժ սարքավորումների նորացման։ Դատեվ Հակոբյան, Մերս Ատևոսյան, Մոլորակ։ Շարունակենք թողարկումը մեր հաջորդ ուղությունը Ալավերդի քաղաք, որտեղ ապրիլյան քարորիա պատերազմի հերոսների հիշատակին նվիրված խաչքար կկանգնեցվի։ Ինչ փուլում են աշխատանքները, պարզել են անկյունի մեր գործընկերները։ Քանդակագործ Վահե Մնացականյանը մոտ 3 ամիս առաջ սեփական նախաձեռնությամբ ու միջոցներով սկսեց հերթական խաչքարի քանդակումը։ Հետո միայն ապրիլյան քարորյա պատերազմի մասնակից Սերյան Մարկարյանից առաջարկ ստացավ խաչքարը նվիրել պատերազմի զոհերի հիշատակին։ Ամեն գործ իր ծնունդն առնում ինչ որ մի նպատակներով, հա, սա էլ արդեն ոնց որ ծնունդն առել էր, իր ընթացքի մեջ էր գործը ու նախաձեռնվեց նենց, որպեսի քարորյա պատերազմի այս մեր տղերքի զոհերի, հա, հիշատակը հավերժացնող կոթող դառնա։ Խաչքարի հիմքն արդեն պատրաստ է, իսկ Վահե արհեստանոցում կարմիր տուֆը շունչ է ստանում։ Խաչքարն ամբողջությամբ ձեռքի աշխատանք է լինելու, ասում է քանդակագործը։ Խաչքարի բարձրությունը 2.5 մետր է։ Սա Վահե Մնացականյանի այս մեծության արդեն 3-րդ աշխատանքն է։ Խաչքարագործությունը բարդ է, իսկ զարդանախշերի արվեստի յուրացումն առավել դժվար ու շարունակական գործ է, ասում է Վահեն։ Ինչքան սովորում ես, սովորելու տեղ կա, նույն ձևի ես խաչքարագործության մեջ, ինչքան որ զբաղվում ես խաչքարագործությամբ, այնքան համ դու ես զարգանում այդ զարդանախշերի արվեստի մեջ, ոնց, այսինքն բան անես, հորինված կետ 10-ը ստեղծագործես ու գնալով նայում ես, որ ինչքան է հետաքրքիր ինքը, ասենք, կարող ասենք այն որ մեկը, որը որ ասենք հերոս արվեստից, հա, սենց նայի ու սենց անցնի գնա, էլ չպատկերացնի դրա բարդությունները, դրա ստեղծման այն որ ասում այդ էտապները։ Այսօր զարդանախշերը շատերը ստանում են համակարգչով ու տարբեր սարքավորումներով, ինչը ըստ Վահեի մի տեսական շունչ ու անհոգի է, իսկ ձեռքի աշխատանքն այլ է։ Թե գնային առումներով, հա, որ վաճառվում է այսօրվա մեր շուկայում ձեռքի գործը, ուրիշ ձևա գնահատվում, վաճառվում գնայինով, այդ կոմպյուտերային, այդ հաստոցային, հա, այդ բաները ուրիշ ձև։ Մեկ ամսից էլ քիչ ժամանակ է մնացել, ասում է, օր ու գիշեր հիմա աշխատում է ժամկետի մեջ տեղավորվելու համար։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Եվս մեկ լուր Ալավերդի քաղաքից, այստեղ վնասել են այգու տարածքը, տարածքում տեղադրված լուսատուները, ինչպես նաև նստարանները։ Ալավերդու համայնքապետարանը հորդորել է բնակիչներին խնամքով մոտենալ համայնքային գույքին։ Եվ թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի հնարավորությունների և առաջարկների մասին։
Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը ներկայացնում եմ։ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսությունը զարգացման գերակա ուղղություն է։ Երկրին անհրաժեշտ է ժամանակակից ինովացիոն տեխնոլոգիաներով զինված, գիտարար և ինքնաբավ գյուղատնտեսություն։ Համապետական այս խնդրի արդյունավետ լուծման ուղղությամբ հաջողությամբ ծրագրեր է իրականացնում Հայաստանի ազգային ագրարային համալսարանը։ Համալսարանի ռեկտոր Վարդան Ուրուտյանի ղեկավարությամբ բուհը հետևողական աշխատանքներ է իրականացնում նաև մարզերում, ունենալով ագրոտեխնոլոգիական ուղղվածության այնպիսի մասնագետներ պատրաստելու առաքելություն, որոնք իրենց մասնագիտական հմտություններով և կարողություններով ոլորտի պատասխանատուների հետ համագործակցությամբ կզարգացնեն մեր երկրի ագրոպարենային համակարգը։ Լոռու մարզկենտրոնում արդեն 1 տասնամյակից ավելին է, ինչ գործում է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Մայր բուհից ստանալով ուսումնամեթոդական բարձր որակավորմամբ դասախոսներով ապահովման մշտական աջակցություն, վանաձորյան ագրոբուհն այսօր դարձել է Հանրապետության հյուսիսային տարածաշրջանում բարձր վարկանիշ ունեցող բարձրագույն ուսումնական հաստատություններից մեկը, ուսանող երիտասարդության համար հպարտության զգացում առաջ բերող կրթական օջախ։ Մասնաճյուղը լուրջ ձեռքբերումների է հասել գյուղատնտեսության հիմնական ոլորտների մասնագետների պատրաստման գործում։ Տարեց տարի ավելացել են և մասնագիտությունները, և ուսանողների թվակազմը։ Հավատարիմ ստանձնած առաքելությանը տարածաշրջանում նպաստելու նոր որակի գյուղատնտեսություն ունենալու ռազմավարական ծրագրին, մասնաճյուղի հենակետային քոլեջը ևս հիմնական ընդհանուր և միջնակարգ ընդհանուր հիմքով առկա ուսուցման անվճար և վճարովի համակարգերում կադրեր է պատրաստում՝ հողաշինարարություն, հաշվապահական հաշվ առում, շրջակա միջավայրի պահպանում և բնական պաշարների արդյունավետ օգտագործում, փոխադրումների կազմակերպում և կառավարում տրանսպորտում, անտարային և անտարպուրակային տնտեսություն մասնագիտությունների գծով։ Ակնհայտ է, որ բոլոր մասնագիտություններն էլ արդիական են և պահանջարկված, քոլեջում բարձր առաջադիմություն ցուցաբերած շրջանավարտները հնարավորություն են ունենում ուսումը շարունակել բուհերում համապատասխան մասնագիտության գծով բարձրագույն կրթություն ստանալու համար։ Մասնաճյուղի տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են պահվում ուսումնական բազայի հզորացման և կրթության որակի բարելավման ուղված բոլոր հիմնահարցերը։ Անցած 13 տարիների ընթացքում բացառապես մասնաճյուղի արտաբյուջետային միջոցների հաշվին հիմնանորոգվել է կիսաավերակ և անմխիթար վիճակում գտնվող ուսումնական քարահարկ մասնաշենքը, ստեղծվել են ուսումնական գործընթացի արդյունավետ կազմակերպման համար ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած լաբորատորիաներ, լսարաններ, որ ուսանողները ստանում են անհրաժեշտ մասնագիտական գիտական և հումանիտար գիտելիքներ, կատարում ուսումնալաբորատոր փորձեր։ Անչափ տպավորված եմ ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղ մտնելով, տեսնելով այս շենքը իր կահավորանքով և զինվածությամբ, լաբորատոր զինվածությամբ, ուղղակի չեմ կարող հիացմունքս թաքցնել պարոն Հակոբյանը, որ տնօրեն է այս հաստատության, ամենայն ճանասիրությամբ, բարեխղճությամբ կարողացել է այն գումարներ, այն ներդրումը, որ նախատեսված էր շենքի համար, ամբողջությամբ այն ծառայացրել է իր նպատակին։ Մեզանում քիչ երևույթներ կան, որ կարող ենք ասել համապատասխան գումարը ծառայում է իր նպատակին կամ ծառայեցվում է։ Ահա այն եզակի երևույթներից է, որ ծառայել է իր նպատակին, Աստված օրհնի, հիացած։ Անասնաբուժասանիտարական փորձակնության սննդի անվտանգության լաբորատորիաներում կատարվում է կաթի և կաթնամթերքի, մսի և մսամթերքի, ծվի և այլ սննդատեսակների փորձակնություն, հատուկ սարքավորումների և ռեֆրակտոմետրերի միջոցով հասահատիկի նմուշներում որոշվում են խոնավությունը, ջերմությունը և ոսլայի քանակությունը։ Բանջարեղենի և մրգերի մեջ, նիտրատների, ալկոհոլային խմիչքների մեջ, էթիլ սպիրտի, մեղրի, մուրաբաների, ջեմերի, պովիտլոների և մրգային հյութերի մեջ, շաքարի քանակությունները և այլն գործում են
ժամանակակից սարքավորումներով հագեցած համակարգչային տեխնիկայի, գեոդեզիայի, գյուղատնտեսական մեքենաների եւ սարքավորումների, ավտոմոբիլների եւ տրակտորների, մեքենաների մասերի, քիմիայի, ֆիզիկայի եւ էլեկտրատեխնիկայի, հողերի եւ ջրերի հետազոտությունների լաբորատորիաները, որտեղ ուսանողները իրենց մասնակցությունն են ունենում մարտադրական եւ ուսումնադիդակտիկ նշանակության փորձերին։ Հողերի եւ ջրերի հետազոտությունների լաբորատորիայում կատարվում են տարբեր հողաշերտերից վերցված հողանմուշների ֆիզիկական, քիմիական, մակրոտարերի, միկրոտարերի եւ այլ ցուցանիշների հետազոտություններ։ Դասասենյակները եւ լաբորատորիաները մշտապես համալրվում են արդիական տեխնիկական սարքավորումներով, նոր սերնդի ինտերակտիվ գրատախտակներով։ Ուսումնական գործընթացի կազմակերպման անհրաժեշտ տար են դարձել նաեւ մայր բուհից տեսակապի միջոցով անցկացվող դասախոսությունները, սմարտ լսարանները, ինտերակտիվ գրատախտակները, մասնագիտացված լաբորատորիաները ուսանողներին հնարավորություն են տալիս ավելի խորությամբ եւ մատչելի մեթոդներով յուրացնել ծրագրային թեմաները։ Ուսումնական մասնաշենքում ստեղծվել են հարմարավետ աշխատասենյակներ, առողջ ապրելակերպին նպաստող մարզասրահ խաղասենյակ, հագեցած անհրաժեշտ գույքով։ Աշխատանքային ծանրաբեռ նվազությունից դուրս ժամերին դասախոսները, աշխատակիցները եւ ուսանողները այստեղ կարողանում են բովանդակալից անցկացնել իրենց ազատ ժամանակը։ Մասնաճյուղի Հենակետային քոլեջում անվճար եւ վճարովի համակարգերում իրականացվում է առկա ուսուցում, որը հնարավորություն է տալիս ուսանողներին մասնագիտանալ ագրարային ամենապահանջված ոլորտներում եւ ստանալ որակավորում, հողաշինարարություն, հաշվապահական հաշվառում, շրջակա միջավայրի պահպանում եւ բնական պաշարների արդյունավետ օգտագործում, փոխադրումների կազմակերպում եւ կառավարում տրանսպորտում, անտարային եւ անտարպուրակային տնտեսություն մասնագիտությունների գծով։ Մասնաճյուղն արդյունավետ կերպով համագործակցում է Լոռու մարզպետարանի, մասնավորապես գյուղատնտեսության և բնապահպանության վարչության և մարզի համայնքների հետ։ Օգնում է ֆերմերներին գյուղատնտեսության տարբեր ոլորտների մասնագետների պատրաստման և վերապատրաստման գործում։ Այս հարցում իր ծանրակշիռ դերն ունի Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը, որի անմիջական նախաձեռնողականության և հետևողական աշխատանքի արդյունքում իրականություն են դառնում ագրոոլորտին առնչվող զանազան ծրագրեր։ Բարձր հիմքերի վրա է դրված նաև ուսանողների արտադրական պրակտիկաների կազմակերպման գործընթացը, որը իրականացվում է տարածաշրջանում գործող կազմակերպություններում։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվում պետական որակավորում շնորհող ամփոփիչ ատեստավորման հանձնաժողովների աշխատանքներին։ Դիպլոմային աշխատանքների նախագծերի պաշտպանություններն անցնում են անհրաժեշտ պահանջկոտության մթնոլորտում։ Ավարտելու շեմին կանգնած ուսանողները արձանագրում են գոհացնող արդյունքներ, ի հայտ բերում մասնագետին անհրաժեշտ տեսական և գործնական գիտելիքներ։ Նրանք նաև ձեռք են բերում պետության և հայրենիքի համար համակողմանի զարգացած քաղաքացուն անհրաժեշտ հումանիտար գիտելիքներ։ Մասնաճյուղի գրադարանը տարեց տարի համալրվում է մասնագիտական գրականությամբ, որը մեծամասամբ ձեռք է բերվում մայր բուհի գիտական գրադարանից և գրախանութներից, քիչ չեն նաև նվիրատվությունները։ Գործում է էլեկտրոնային գրադարանը։ Մասնաճյուղի կոնֆերանս դահլիճում լայն հնարավորություններ են ստեղծված ուսանողների, ֆերմերների, ագրոոլորտի մասնագետների համար, ովքեր մասնակցում են այստեղ անցկացվող արդեն պարբերական բնույթ ստացած ուսանողակենտրոն բազմաբնույթ միջոցառումներին։ Դահլիճը սպասարկում է ինչպես մասնաճյուղի հանրույթին իրականացնելու տեսական և մեթոդական բնույթի աշխատաժողովներ և խորհրդակցություններ, այնպես էլ գյուղատնտեսության ոլորտում տարբեր ծրագրեր իրականացնող հանրապետական և միջազգային կազմակերպություններին։ Այո, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղն իր Հենակետային քոլեջի դռները լայնորեն է բացել գյուղատնտեսության ոլորտում դրսևորվել ցանկացող երիտասարդների համար։ Այստեղ ուսանելը պատվաբեր է, հաճելի և մասնագիտորեն արգասաբեր։ Այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։